Դեռևս 2018 թվականի սեպտեմբեր ամսին հետք էլեկտրոնային պարբերականը հրապարակել էր հետաքննական մի հոդված, ըստ որի հայաստանյան մի շարք պաշտոնատար անձիկ կազմակերպված աճուրդով շուկայականից անհամեմատ ավելի ցածր արժեքով ծաղկաձորում մասնատել և սեփականաշնորել էին 50 հեկտար անտառային տարածք։ Հիշյալ հոդվածի հիման վրա հարուցվել էր քրեական գործ, որի նախաքննությունն արդեն իսկ ավարտվել և գործն ուղարկվել է դատարան։ Հարուցված քրեական գործի շրջանակներում աճուրդը կազմակերպած հանձնաժողովի անդամներին և այլ անձանց առաջադրվել են մեղադրանքներ։ Այս գործի շրջանակներում դատախազությունը ներկայացրել է շուրջ 25 հայցապահանջ, որոնցից մեկը բավարարվել է և տվյալ հողատարածքի հետ կապված աճուրդի արդյունքը ճանաչվել անվավեր։ Սա շատ կարևոր վճիռ է, այն առումով, որ այն կարող է հիմք հանդիսանալ նաև մյուս հողատարածքների աճուրդներն անվավեր ճանաչելու համար։ Դատական վճռի օրինական ուժի մեջ մտնելուց հետո տեղի կունենա այսպես կոչված երկկողմանի ռեստիտուցիա։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում նյութերի նախապատրաստման փուլում արդեն հայտնաբերվել է պետական շահերի խախտման փաստ, որի հետ կապված առաջադրվել են մեղադրանքներ մի քանի անձանց։ Հայաստանի Հանրապետության քրեական նորեզգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացնելով դատախազական լիազորությունները պարզվել է, որ դեռևս 2007 թվականին Կոտայքի մարզպետի և մարզպետարանի մի խումբ պաշտոնատար անձանց ոչ օրինաչափ գործողությունների արդյունքում խախտվել է պետական շահը։ 2007 թվականին Կոտայքի մարզպետի կողմից կազմակերպված աճուրդները իրականացվել են աճուրդային օրենսդրության խախտմամբ։ Շուրջ 49 հեկտար հողամաս օտարվել է նախապես որոշված անձանց, միջդեռ նշված հողամասերը պետք է օտարվեն աճուրդային ընթացակարգերի և օրենսդրության կանոններին համապատասխան։ Նշենք, որ 2019-ից 20 թվականներին պետական շահերի պաշտպանության հայցը ներկայացվել Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջին այցյանի դատարան, ընդդեմ Կոտայքի մարզպետանի և մյուսների, որոնց շրջանակներում վիճարկվել է Կոտայքի մարզի համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող թվով 25 հողամասի 2007 թվականին կայացված աճուրդները անվավեր ճանաչելու վերաբերյալ, պահանջելով նաև կիրառել հետևանքներ, ինչը դատանի կողմից բավարարվել է։ Չնայած այն բանին, որ քրեական գործի վարույթը կարճվել էր վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով և Կոտայքի մարզպետի և մնացած պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցվել էր ոչ արդարացնող հիմքով, այնուամենայնիվ դատախազությունը պարզելով պետական շահի խախտման փաստը ձեռնամուխ եղավ պետական շահի հայց հարուցելուն։ Բավարարվել է նշված հողամասերից մեկ նորեզդրության խախտմամբ իրականացված աճուրդով ձեռք բերած Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կողմից ներկայացված ԶԳ-ի վերաբերյալ հայցը, ըստ որի անվավեր է ճանաչվել 2007 թվականի մայիսի 26-ին կայացած հողամասի աճուրդը, և որպես դրա հետևանք անվավեր է ճանաչվել նաև Կոտայքի մարզպետի և նշված անձի միջև նույն թվականի մայիսի 31-ին կնքված հողամասի արգուվաճարքի պայմանագիրը, որի հիման վրա չեղարկվել է մասնավորապես հիշյալ հողատարածքներից 0.55 հեկտար հողամասի նկատմամբ անձի սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Այլ ապացույցները, որոնք դատախազությունը հնարավորություն ունեցավ ձեռք բերել, ներկայացրեց դատարանին և շուրջ 2 տարի անց ունեցանք առաջին դատական ակտը, որով դատարանը ամբողջությամբ բավարարեց դատախազության հայցը, անվավեր ճանաչեց աճուրդը 0.55 հեկտար հողամասի աճուրդը և կիրառեց երկկողմանի ռեստիտուցիա։ Դատարանը քաղաքացուն նաև պարտավորեցրել է Հայաստանի Հանրապետությանը վերադարձնել տվյալ հողամասը, իսկ Կոտայքի մարզպետարանին պարտավորեցրել է նրան վերադարձնել անվավեր ճանաչված հողամասի արգուվաճարքի պայմանագրի գինը, որը կազմում է 3.435.500 Հայաստանի Հանրապետության դրամ։ Այս որոշումը կարևոր նշանակություն ունի այն առումով, որ այն ազդեցություն ունի նաև դատախազության նախաձեռնած իրավական այս գործընթացի ամբողջ ընթացքի համար, որը վերաբերում է պետության խախտված գույքային իրավունքները վերականգնելուն։ Խոսքը գնում է մասնավորապես նույնպիսի սխեմայով իրականացված ծաղկաձորում գտնվող նաև մյուս հողամասերի աճուրդներին, դրանք ևս անշուշտ պետք է անբավեր ճանաչվեն։ Դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելու պահից բնականաբար կիրականացվի նշված գործողությունը։ Հավելենք նաև, որ դեռևս դատանի վարույթում են գտնվում թվով 24 հողամասերի աճուրդներն անբավեր ճանաչելու և համապատասխան հետևանքներ կիրառելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության դատախազության ներկայացրած հայցերը, որոնց քննության արդյունքների վերաբերյալ հետագայում նույնպես հանրությունը կտեղեկացվի։